Մենք միլիոններ ենք ծախսում, միլիարդներ ենք ծախսում Ղարաբաղից տեղահանված մեր քույրերին եւ եղբայրներին Հայաստանում տնավորելու համար, ընդդիմությունը չի թողում, որ այդ մարդիկ տուն նստեն, որովհետև ուզում են նրանց պահի պանդուխտի կարգավիճակում, գաղթականի, պատկերացրեք այդ վիճակը, որ դուք չգիտեք, ստեղ եք ապրելու, թե ստեղ չեք ապրելու։ Ես անընդհատ այդ օրինակն եմ բերում, կանգառի վիճակը եւ հանգրվանի տան վիճակը։ Կանգառի վիճակում մարդը չի կարում կենտրոնանա որևէ բանի վրա, ոչ կերած նա կերած, որտեղ պիտի ճամփի վրա է, պիտի շուտ արեք, շուտ գնում ենք, ոչ քնած նա քնած, ոչ նստած նա նստած, ոչ հանգստացա, որովհետև անընդհատ այդ ժամանակի չհերիքելու, որ ուշանում ես ինչ որ մի տեղից։ Եվ հիմա ընդդիմությունը, պատերազմի եռագլուխ կուսակցություն չի թողում, որ Ղարաբաղի ժողովուրդը տնավորվի, որովհետև հոգեբանական տնավորվելը շատ կարևոր է։ Եվ սա կարևոր է Հայաստանի համար, որովհետև այսօրվա Հայաստանում լիքը մարդիկ կան, լիքը, որոնց նախնիները եկել են Ղարսից, եկել են Մուշից, եկել են բանից, Վանից եւ այլն, եւ այլն։ Եվ բայց այդ չպիտի նշանակի, որ Հայաստանը մեր տունը չի, այլ կանգառ է։ Մենք ոչ թե Վան վերադառնալու պրոցեսում ենք, մենք Հայաստանում տնավորվելու պրոցեսում ենք, Հայաստանում։ Եվ մենք պետք է հասկանանք մի բան, որ Վանը Երևանից տարբերվում է մի շատ էական բանով։ Երևանը պետություն է, պետության մայրաքաղաք է։ Եվ հայրենիքը պետությունն է, որովհետև եթե քո հայրենիքը քո պետությունը չի, ուրեմն դա մեկ ուրիշի հայրենիք էլ է։ Հասկանում եք։